Ո՞նց ես է։ Լսիր, դու այս տարի ձմեռ պապից ի՞նչ ես ուզել։ Պիրաբի։ Պիրաբի։ Ասա աղջիկ ջան, կարգին բաներ ուզի, կարող է բանա իրանց համար ստե, պիրաբի։ Ասա մի անկապ բան գտնելու առնի էժանի մեջ կարևորը գազի պիրաբի է։ Լե ես որ քեզնից մի քիչ էի մեծ երևի, գրել չգիտեի, լե մենակ խզբզում էի այդ ժամանակ, ինձ ասում էին ձմեռ պապի նամակ գրի, ինքը էդ էլ է հասկանում։ Դե ես է բնականաբար ինչ-որ բան եմ, չէ, պատկերացնում, նվեր եմ պատկերացնում, այդ գրելու զենք էի ուզում։ Ու սենց խզբզում եմ, որ զենք եմ ուզում, եղան շարիկով լինի կրակի, բան, հա, ուղարկում եմ այդ նամակը ձմեռ պապին, ձմեռ պապին ինձ բերում է պոեզ։ Մայրս, իմ սեփական մայրը ինձ խաբում էր։ Հա, գիտեմ, որ ցանկությունը շատ շատ է, բայց նոր ծնողներ չի լինի, արևուկ։ Ինչ տրված է, պիտի յոլա գնաս, է։ Հա, հա, ճիշտ ես ասում։ Լսի, արևուկ, որ հրապարակ լինես, այն անկապ ձմեռ պապիներին որ տենաս, չհավատաս, չհավատաս իրանք, իսկական ձմեռ պապին մի հոգի ա, ինքն էլ հաստատ Հայաստանում հրապարակում մանավանդ չի լինում։ Չնայած որ այս տարի գիշերը գաս, կարող ա ինձ էլ տենաս ընդեղ, իհարկե քո համար 1000-ով չասենք, 500-ով, բանով։ Համ էլ գիտես ինչ կարաս անես, քո պուճուր ընկերներից, ասենք Դանին, կարաս բերես, հետս կնկարվեն, դու էլ մեջը փող կմտնես, էլի տոկոս կունենաս։ Դες ասում, տատիս գիտես ինչ խոզի բուդա սարքում։ Հորը սարև ես եմ ուտել, մի ռեակցիան եմ տալիս։ Ասա, հերը դու մեր էս տոնածառը թողին մեր վրա կենասին արա։ Մեզ ինչ տոնածառ հավաքող։ Ոայ, հորը սարև, ոայ, չունենք տոնը։